Բարև ձեզ արգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը Պոլիտիկայում YouTube-յան ալիքի եթերում, այսօր աշխատանքային օր է, մենք ձեզ ենք ներկայացնելու օրվա մամուլի կարևորագույն հրապարակումներ եւ այսպես հրապարակ օրաթերթը գրում է. 2025 թվականի դեկտեմբերի 31-ից պաշտոնապես դադարեցվել է դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի գործունեությունը։ Ազգային ժողովում արդարադատության նախարարի տեղակալ Գևորգ Քոչարյանը զեկուցել էր, որ հին կենտրոնացված մոդելից հրաժարվելու արդյունքում հիվանդանոցային խնամքի կարիք ունեցող դատապարտյալները տեղափոխվել են Արմավիր քրեակատարողական հիմնարկի մասնագիտացված ստորաբաժանում կամ բուժումը կստանան քաղաքացիական հիվանդանոցներում։ Սակայն հարցը միայն հիվանդ կալանավորներին տեղավորելը չէ, այս լուծարման հետևանքով հիմնարկի բազմաթիվ աշխատակիցներ են կրճատվել, մնացել առանց աշխատանքի, ստեղծված իրավիճակում կրճատված աշխատակիցներն իրենց իրավունքների վերականգնման համար արդեն դիմել են դատարան։ Մասնավորապես, լուծարված հիվանդանոցի անվտանգության ծառայության պետ Վարդան Բալդարյանը մեր տեղեկություններով քաղաքացիական հայց է ներկայացրել դատարան ընդդեմ քրեակատարողական ծառայության պետ Ծովինար Թադևոսյանի։ Հրապարակ թերթը գրում է. Իշխանական մեր աղբյուրների փոխանցմամբ պաշտոնական Մոսկվան մոտ 1 ամիս ժամանակ է տվել Նիկոլ Փաշինյանին կողմնորոշվեք կամ ԵՄ կամ ԵԱՏՄ, կամ սկսում ենք ռեպրեսիաների երկրորդ ավելի դաժան փուլը, թե ինչ նկատի ունեն եւ ինչ է սպասվում բացի տնտեսական սանկցիաներից եւ արտահանման սահմանափակումներից, մեր աղբյուրները լավատեղյակ չէին։ Միայն մի քանի կծկտուր օրինակ նշեցին, որոնց մասին սարսափով էին խոսում։ Առաջինը հայ խոպանչիների հարցն է, որը Պուտինը չորով դնելու է եւ դեպորտ է անելու իր երկրից։ Մեր ՔՊԱ-ական աղբյուրների նկարագրմամբ ինչ կլինի, եթե 500,000 մեր հայրենակիցներ Ռուսաստանից վերադառնան Հայաստան ու անգործ մնան, կարելի է պատկերացնել։ Հրապարակ թերթը գրում է. հայտնի է, որ իշխանությունը մտադիր է վերակազմակերպել մարզպետարանների համակարգը, վերացնել մարզպետաց դասը, տեղերում սահմանափակ լիազորություններով ներկայացուցիչներ դնելով, գուբերնիաների համակարգ ձևավորելով։ Արդեն սկսվել է տեղական իշխանիկների լիազորությունները կրճատելու գործընթացը, ինչը մեծ դժգոհություն է առաջացրել գործող մարզպետների շրջանում, որոնց մի մասը երազում էր խորհրդարան գործուղվել եւ 5 տարի կոճակ սեղմողի անշարժ գործով զբաղվել։ Իշխանական մեր աղբյուրներն ասում են, որ հատկապես չի հանգստանում Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյանը, որտեղ նստում վրդոված բողոքում է, որ ոչ միայն ընտրություններին է վիզ դրել, այլև հակաեկեղեցական պայքարում է ամեն ինչով աջակցել, խայտառակելով իրեն եւ արժանի էր խորհրդարան մտնելուն։ Փաստորեն ըստ Վահրամ Խաչատրյանի տրամաբանության, ովքեր խայտառակվում են, պետք է խորհրդարան գնան, որովհետեւ խայտառակվելուց հետո արժանի են խորհրդարան գնալու։ Մյուս կողմից ես չեմ կարծում, որ նա լուրջ դժգոհություն կարող է ունենալ Նիկոլ Փաշինյանից, ի վերջո նա Նորապատ համայնքի երկարամյա հանրապետական ղեկավարն է եղել եւ հիմա իր շատ այլ գործընկերների հետ կարող էր հայտնվել բանտում, կուտակած սեփականությունը խլեին, բայց փոխարենը մարզպետի պաշտոն են տվել, լավ աշխատավարձ, վստահաբար առաջիկայում էլ քաղաքական առումով անտեր չեն թողնի։ Հրապարակ թերթը գրում է. արդեն ավարտվել է բուհերի արկա ուսուցման բակալավրիատի ընդունելությունը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս Հայաստանի ազգային agrarային համալսարանում արձանագրվել է խայտառակ պատկեր։ Արդեն 3 տարի է ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանն ու ռեկտոր Հրաչյա Զաքոյանն ասում են, թե փրկում են agrarային համալսարանը գերակա agrarային մասնագիտությունների համար բարձր կրթաթոշակ սահմանելով։ Մինչդեռ անգամ կրթաթոշակը չի օգնում։ Այս տարի agrarայինի 14 գերակա մասնագիտությունների գծով դիմել է ընդամենը 68 դիմորդ, անցած տարվա 98-ի փոխարեն։ Ընդունելության հիմնական փուլում 68 դիմորդից ընդամենը 29 է հաջողվել հաղթահարել ընդունելության շեմը եւ դառնալ agrarայինի ուսանող։ Եվս 9 ուսանող ընդունվել է թափուր տեղերի համար հայտարարագրված լրացուցիչ մրցույթի արդյունքում։ Իդեպ այս վիճակն agrarայինում շարունակում է դեռևս 2021 թվականից։ Գիտեք, ինչ որ առումով կոնկրետ կրթական խնդիրների վերաբերյալ կարելի է համակարգի ղեկավարին մեղադրել, բայց մի համալսարանի ընդունելության պակաս լինելու առումով պետական ամբողջ համակարգն է մեղավոր, որ հատկապես նման համալսարանի խոսքը agrarային մասնագիտություններին է վերաբերվում, որը
հանրությանը ժողովրդին կերակրող մասնագիտություններ են, հատկապես ճգնաժամային պահերի, երբ ճանապարհներ են փակվելու, չգիտեմ, պատերազմական գործողություններ կարող են լինել, թեկուզ ոչ մեր երկրում տարածաշրջանում։ Եվ Հայաստանը սեփական ագրարային այսպես հիմքերը պետք է ունենա։ Փոխարենը ոչինչ չի արվում եւ բնական է, որ երբ ամեն օր երիտասարդները տեսնում են, որ կարելի է ավելի այլ մասնագիտություններով փող վաստակել, հաճախ որևէ մասնագիտություն չունենալով կարելի է փող վաստակել, падգամավոր դառնալ, վարչապետ, նախարար, չեղավ բլոգեր կարող են դառնալ փող աշխատեն, ագրարային մասնագիտությունների դերը նվազում է։ Մյուս կողմից նախարարին ավելի շատ պետք է մեղադրել նրանում, որ կրթական համակարգը այնպիսի ճեղքվածք ունի երեխաներին կրթելու իմաստով, որ 68 դիմորդից ընդամենը 20-ն է կարողանում հաղթահարել անցողիկ շեմը, սա 30%-ից էլ պակաս արդյունք է, սա խայտառակ արդյունք է, այսինքն մեր դիմորդների 60%-ից ավելին կոնկրետես համալսարանի դեպքում, թեպետ շատ այլ համալսարաններում էլ կան այդ խնդիրները, անգամ անցողիկ շեմը չի հաղթարում, այսինքն դպրոցական կրթության մակարդակը այնքան ցածր է, որ նվազագույն շեմը հաղթահարել չեն կարողանում։ Հրապարակ օրաթերթը գրում է. «Մինչ Փաշինյանը ձգում է Կոտայքի մարզպետի թափուր պաշտոնը համալրելու գործընթացը, ինքնաառաջադրվողների միջև թեժ պայքար է ընթանում։ Երեկ տեղեկացանք, որ այդ պաշտոնի վրա աչք ունի նաև Ծաղկաձորի համայնքապետ Նարեկ Հարությունյանը, ավելի ճիշտ ԿՊԱ-կան նախկին պատգամավորներ Խաչատուր Սուքասյանն ու Վաղարշակ Հակոբյանն են փորձում առաջ տանել նրա թեկնածությունը, քանի որ Ծաղկաձորում էլիտար շենքեր կառուցելու համատեղ բիզնես ունեն եւ կարծում են, որ եթե քաղաքապետը մարզպետ դառնա, իրենց բիզնես գործունեությունն անխափան կծավալեն մարզում։ Ավելի վաղ գրել ենք, որ մարզպետական հավակնություններ ունի նաև Սասուն Միքայելյանի փոխմարզպետ Փեսան Վասակ Վարդանյանը, խոսվում է նաև պատգամավոր Լիլիթ Ստեփանյանի թեկնածության մասին, որը Ռոմանոս Պետրոսյանի մտերիմն է, թե ում վրա կկանգնի Փաշինյանի ընտրությունը դժվար է ասել։ Գիտեք, կարող են տարբեր շրջանակներ հետաքրքրված լինել Կոտայքի մարզպետի նշանակման հարցում, բայց մոտիվացիան, որ շենքեր են կառուցում ու շինթույլտվություններ երևի թե պիտի ստանան, կարծում եմ արդարացված չի, որովհետև մարզպետները երբեք որևէ մարզում շինթույլտվություն տվող չեն։ Ավելին այդ դեպքում համայնքապետի դերը ավելի կարևոր է։ Հրապարակ թերթը գրել է. Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր Մասիս Մելքոնյանը, որն ընդդիմադիր քաղաքական գործիչների նկատմամբ ռեկորդային թվով կալանքի որոշումներ է կայացրել, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացրած տարեկան հայտարարագրում ընտանիքի անդամ կամ մերձավոր ազգականներ բաժիններում տվյալներ չի լրացրել։ Նա հայտարարագրել է 3 անշարժ գույք, որոնց միանձնյա սեփականատերն է հանդիսանում եւ որոնք բոլորը ձեռք է բերել նոր իշխանությունների օրոք։ 2019 թվականին Երևանում բնակարան է գնել, 2023-ին Աբովյանում առանձնատուն եւ հողամաս հայտարարագրել է նաև 3 ավտոմեքենա, 2-ը ձեռք է բերել 2000-ականների սկզբին, իսկ երրորդը նախորդ տարվա ընթացքում 2012 թվականի արտադրության Toyota Magnishi ավտոմեքենա։ Մելքոնյանը 2025 թվականի ընթացքում 14 միլիոն 93 հազար դրամ աշխատավարձ է ստացել։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթի բացառիկ տեղեկություններով երեքշաբթի օգոստոսի 11-ին, այսինքն այսօր, տեղի է ունենալու քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստը, որի օրակարգում ի թիվս այլ հարցերի ընդգրկված է նաև Կոտայքի մարզպետի հարցը։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր օրաթերթը, Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանը պատգամավոր է ընտրվել եւ տեղափոխվել է խորհրդարանական աշխատանքի, իսկ Կոտայքի մարզպետի պաշտոնի հիմնական թեկնածուն ԿՊ խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանն է։ Ստեփանյանը նախկինում զբաղեցրել է նաև Հրազդանի համայնքի ղեկավարի պաշտոնակատարի պաշտոնը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթը դեռևս կառավարության նոր կազմի ձևավորման փուլում տեղեկացրել էր, որ նախարարությունների ղեկավարների մակարդակով մեծածավալ փոփոխություններ չեն սպասվում։ Փոխարենը կադրային հիմնական վերադասավորումները լինելու են
փոխնախարարների օղակում։ Եվ ինչպես արդեն տեսնում ենք, մի շարք գերատեսչություններում փոխնախարարներն արդեն հրաժեշտ են տվել իրենց պաշտոններին, իսկ որոշ նախարարություններում կադրային վերադասավորումների գործընթացը դեռ շարունակվում է։ Օրաթերթը նախկինում գրել էր, որ առողջապահության նախարարությունում ևս փոխնախարարների ճակատագրերը վերջնականապես որոշված չեն։ Մասնավորապես խոսքը նախարարի առաջին տեղակալ Լենա Նանուշյանի եւ նախարարի տեղակալ Լևոն Հակոբյանի մասին է։ Մեր աղբյուրների փոխանցմամբ Անահիտ Ավանեսյանի ղեկավարած նոր թիմում նրանց վերանշանակման հարցը դեռևս կախված է օդում, իսկ նախարարությունում սպասողական տրամադրություններ են։ Օրաթերթի տեղեկություններով Լևոն Հակոբյանն այս օրերին Երևանի Իմպրեսո սրճարանում է հիմնականում լինում եւ այնտեղ է սպասում իր հետագա պաշտոնավարման վերաբերյալ վերջնական որոշմանը։ Հետաքրքիր է գիշերներն էլ այնտեղ սպասում, թե չէ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ռուսաստանի անասնաբուժական եւ բուսասանիտարական վերահսկողության դաշտային ծառայությունները հայտնել են, որ հուլիսի 23-ին Սմոլենսկի մարզում ոչնչացվել է Հայաստանից ներկրված 39,200 թարմ կտրված վարդի խմբականակ։ Որոշումը կայացվել է Ռուսաստանի կարանտինային վերահսկողության ենթակա արտադրանքի ներմուծման կանոնների կոպիտ խախտումների պատճառով։ Հայկական ծաղիկների արտարման շուրջ ստեղծված պատմությունը վերացում է ոչ միայն մեկ գործարարի կրած վնասի, այլև պետական վերահսկողության եւ պատասխանատվության լուրջ հարցի։ Գիտեք, հետաքրքիր է, որ մենք հաճախ խոսում ենք այս խնդիրների մասին, մամուլը տարբեր պատճառներ է փորձում գտնել, չգիտեմ, տարբեր ենթադրություններ անել, չկա որևէ այլ պատճառ, քան այն, որ կա քաղաքական խնդիր Հայաստանի եւ Ռուսաստանի իշխանությունների միջեւ։ Այո, վատ է այն գործողությունները, որ Ռուսաստանն անում է Հայաստանի տնտեսվարողների նկատմամբ, որովհետև դրանից վնասվելու ենք մենք բոլորս, բայց նաև հասկանալի է, թե ինչու են իրենք անում։ Հասկանալի չի նշանակում ընդունելի է, բայց հասկանալի է, թե ինչու են դա անում։ Ամբողջ խնդիրը գալիս է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունից։ Եվ ընդ որում խոսքը Եվրամիություն գնալու ցանկության մասին չէ։ Խոսքը նրա մասին է, որ Փաշինյանը վստահելի գործիչ չի, վստահելի գործընկեր չի։ Փաշինյանը նույն կարող էր եվրոպական ուղղությամբ գնալ, բայց Ռուսաստանի համար լինել վստահելի գործընկեր։ Ինչպես օրինակ Սերբիան։ Սերբիան պետություն է, որը գտնվում է Եվրոպայում եւ որը հայտ է ներկայացրել Եվրամիության անդամ դառնալու։ Վույչիչը, այդ պետության ղեկավարը, հրապարակային բաց խոսում է դրա մասին, բայց դրանով հանդերձ, որ թեկնածու է, պետք է Եվրամիության անդամ դառնա, սերտ տնտեսական հարաբերություններ ունի Եվրամիության հետ, չի մտնում հակառուսական դաշտ։ Եվ դրանով շարունակում է Ռուսաստանի համար վստահելի գործընկեր մնալ։ Ասենք նույն Վույչիչը օրերս ընդունել էր Վլադիմիր Զելենսկին, Ուկրաինայի նախագահ, որտեղ խոսել է նաև Ուկրաինայի խնդիրների մասին։ Բայց Ռուսաստանը այնպես չի արձագանքել, ինչպես Փաշինյանի դեպքում։ Ինչու՞, որովհետև Փաշինյանը հատկապես անվստահելի է, որովհետև խաբել է Մոսկվայում, խաբել է Բրյուսելում, խաբել է Վաշինգտոնում եւ լավ են հասկանում Մոսկվայում, որ այս մարդը երերուն է, իր հիմքի վրա կանգնած չի, ամեն պահի կարող է թեքվել հակառակ կողմ, դրա համար փորձում են պատժել։ Թե չէ խնդիրը Եվրոպա գնալու ցանկության մասին չի, ասացի Սերբիայի օրինակը լավագույն օրինակն է, որ այդ ցանկությունը դու կարող ես ունենալ, գործողություններ էլ անել դեպի Եվրոպա գնալու, բայց միևնույն ժամանակ լինել վստահելի գործընկեր Ռուսաստանի համար եւ թիրախ չդառնալ այդ պետության համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։ Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի ճկնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48